Ուրեմն վերջերս իջել եմ քայլում եմ հայաթում, մի հատ տղա ինձ ասում է, դե մոտի կացավ, բան ձեզ ճանաչում եմ, լսել եմ, լավ եք խոսում, չնայած շեշտեց, ասեց, ես դաշնակներին եմ ընտրել, էլի եմ ընտրելու, բայց մի հատ ելք ասեք, էլ այդքան ճիշտ բաներ եք ասում, ասեմ, ելքը Ռուսաստանից պոկվելն է, ասում է, բայց հա, գիտեմ, որ ռուսները մեզ ոչմ թշնամի են, բայց կարող է ձեռնտու չի մեզ հետի ասել բան, ասեմ, ինգեր ասում եմ, դու ասում ես ելք ես ուզում, ասում է, հա, նստած ենք այգի է, երկու հատ եղևնի, ասում եմ, այս եղևնին արա հետ կա կողքը, մեզ տանում է փրկություն, բայց կողքը արջ կա, մեզ կարող է ուտի, այս մյուս եղևնին ներկու մետր ենքում, ունի արա հետ, տանում է կործանում, տուպիկ, այս ճահի ճիշտ չեն կարա դուրս գանք, հիմա դու ինձ ասում ես, փոխանակ ասես, ո՞նց անենք այդ արջը մեզ չուտի, այդ ճիշտ ճամփով է թամ, դու վրացի ասում ես, չինես մյուսով է թամ, ասում եմ, խի ասում եմ, որտեղ դե արջ չկա։